Հանրակացարանային փոքրիկ սենյակում ապրում է 53-ամյա Լիլիթ Բաբայանը։ Սեփական խնդիրների դեմ պայքարելով և նրանց լուծումներ փնտրելով, այս կինը փորձում է դուրս գալ անելանելի վիճակից։ Գայանն ինձ խաբել է, ես արդեն իմ ընկերությունից իմացա, որ ինքը ինձ օգտագործել է, և խաբել է, և կեսը նվիրաբերություն արել իր որդուն։ Լիլիթի մանկությունն անցել է առանց ծնողական գուրգուրանքի, մանկան տանը, բայց վերջինս փորձել է ընտանիք ունենալ և զավակներին մայրական ջերմություն տալ, սակայն Լիլիթի ջանքերը անարդյունք են մնացել։ Ես ամուսնացա, բայց փորձեցի, որ մայրանամ, բայց դժբախտությունը դուրս բացեց, նաև ես երեխայի վրա վիրահատվել եմ։ Լիլիթի առողջական վիճակի, միայնակ ապրելու պատճառների, բնակարանային հարցերի և նրա ներկայիս խնդիրների մասին մենք կխոսենք երկրի թիվ 1 թոքշոուի տաղավարում։ Լուրումունջ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մենք Վարդաշենի հանրակացարանում սովորում ենք, սովորել ենք հանրակացարանում։ Վարդաշենի սովորում էիք հանրակացարանում։ Ինչ էիք սովորում հանրակացարանում։ Կամվորնի թելի գործարանում, որպեսի աշխատեինք, հա։ Ինչ հիմքով են ձեզ տվել դա, որպես վատ ապրող եք եղել սոցիալական ծանոթ։ Չէ, որպես ուսանող, Վարդաշենի 24 ուսումնարանը հանրակացարանում էր, և նաև մանկատնից մեզ տեղափոխեցին ու Վարդաշենի դպրոցից մեզ տեղափոխեցին։ Հաստատ մանկատանն եք մեծացել, ո՞ր մանկատանն եք մեծացել։ Մեծացել եմ սկզբից, դե այնպիսին էր, որ իմ մայրս ինձ գցել է աղբարկղը, աղբարկղից ինձ գտել են։ Ահա, մի հուզվեք, խնդրում եմ։ Դե ափոխել են ինձ հիվանդանոց։ Որ տարիքում է ձեզ մայրը նետել։ Շատ փոքր։ Նորածին։ Նորածին, այո։ Ով է ձեզ գտել աղբամանի մեջ։ Օրգանի աշխատակիցները, մենք արդեն ավարտում էինք ուսումնարանը, ուսումնարանից հետո մենք ասեցին, որ պետք է դուրս գաք։ Մենք ասինք, որ գնանք, տեղ չկա, մեզ ուզ կլի, մեզ տեղավորեք, հետո վիճաբանություն եղավ, ձեր, քաշքշունք, ոստիկանության միջոցով ինձ ձեռքերս, ոտերս կապեցին, դարանքցին հոգեբուժարան։ Եկեք տեսնենք այն պայմանները, որտեղ Լիլիթը հոգեբուժարանից հիվանդանոցում անցկացրած տարիներից հետո հայտնվել է։ 30 տարի այստեղ եմ ապրում, չի եղել դուր, չի եղել այս սահանգույց, չի եղել լուսամուտ, չի եղել լամինատ։ Հովանավորները օգնեցին ինձ, որպեսզի կարողանամ սահանգույց վերաունենամ իմ փոքրիկ բնակարանում, և մնացածը իմ աշխատանքային ուժերով կարողացել եմ վերանորոգել։ Ես այստեղ մի յաշիկ ունի, այս յաշիկի նման, տեսա, որ բոր բրսնել է, քաշեցի, թափեցի սունկաները դրի, բենով պլաստ վերի կպցի պատին, այստեղ է, ու այստեղ է, որպեսզի ջուրը ամբողջը ինձ խեղտում է։ Խորհրդային մեվել չունեմ, քանի որ, բայց ես իմ իրերը այստեղ սիրուն տահավորել եմ, ծածկում եմ, որպեսզի փոշին չնստի վրան։ Գազ չկա, գերակուրը պատրաստում եմ այստեղ։ Հատակը այս խնդիրն է, ես ինքս ամեղ ամեն օր համարյա 2-3 անգամ օրը բացում եմ, մաքրում եմ, նորից դնում եմ, քանի որ խոհանոց չունեմ, խոհանոցի անհրաժեշտ իրերը այստեղ եմ լվանում։ Ոնց հասկանում եմ, տարիների ընթացքում նաև ձեզ օգնող մարդկանց միջոցով եք ավելի բարելավել իրավիճակը։ Իսկ պատին կախված նկարները դուք եք նկարել։ Այո, այո, ես ինքս մանկական հասակից նկարում եմ, ստեղծագործում եմ։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ Երբ որ ես հիվանդանոց վարկեցի, դուրս եկա, զանգեցի Գես Սաֆարյանին, իմ ուսուցչուհուս, իմ ուսուցչուհուս ասեց, այ Փալաջան, նվիրատվություն ա արել։ Հետո ոնց, ասեցի, մամա, գնացի իրեն, ասեցի, Գայան, եթե նվիրատվություն ես կատարել, ասեց, այո։ Ուսեց արդեն բարձրաձայնել, Լիլիթի բնակարանը Հակոբի բնակարանն է,
Հակոբը որդին է։ Որդին է, այո։ Հակոբը շատ լավ տղա է, իա որդիները շատ լավն են։ Ես ասեմ, ձեր ինքը շատ լավ տղաներ ունի, բայց չհասկացա իրա ով լինելը։ Չկարդացիք, ինչի տակ եք ստորագրում։ Ինձ հետաքրքիր է, տեսեք, նույնիսկ կարդալը չէ, դուք գնացել եք նոտարի գրասենյակ, պնդում եք դուք առնվազն այդպես։ Այո։ Ձեզ չբացատրեց նոտարը, որ իր իրավասությունների մեջ։ Նոտարը ինձ ասաց համաձայն ես։ Ինչին, չհարցրեցեք։ Ստորագրել։ Ասաց համաձայն, ձեզ համար չընթերցվեց պարունակությունը։ Չէ, ասաց համաձայն ես, որ ստորագրես, ասացի այո։ Եկեք լսենք ուրեմն Տիկին Գանեին հասկանալու համար, թե ինչպես է Տիկին Գանե Աճեմյանը ներկայացնում իրավիճակը։ Հիվանդանան հետ կապված ինքը 2 տարի առաջ ինքը նվերացվել էր։ Մենք ոչ իրան խնդրել ենք։ Ինքը լսել էր, որ իմ երեխը պիտի գնա Ամերիկա։ Ինքը ասաց, ես մանկատան երեխա եմ։ Պիտի տամ շուն ու շանգալին են ֆուտբոլիստներ կա։ Տամ վիլա ունի մեծ, բասեյնով, մեծ ավտոներով։ Գրողս տամ իրան ասես, տարավնձի շամփայ սարքեր ուներ տալի բայ, որ մի կտոր հաստատեմ։ Ինքը գիշեր ցերեք մերտուն է, ես ոչ իրա տունն եմ ուսել։ Ոչ մի բան, մենք առաջ տան մասին է խնդիրներ չեղե, որ ինքը փոքրուց, մենք որ առևտուր ենք արել, եկելա մերտունը, Հակոբը էտա խաղացե, տենց միշտ ասելա Հակոբը ինքը տղան է։ Ինքը միշտ ասա ինչ է գիշերվա 3-ի մեջ նկարչություն ու տելված։ Իսկ որ առաջի մասիվի տունն էին, ներտունն էր քո։ Այդտեղ առաջի մասիվի որ 2-3-ին մոտո ոչ կա, այն որ ամուսինս ազատ է լինում այդ ժամանակ, եթե մեքենա է, եթե չէ, չէ։ Հիմա տվելա, մենք էլ իրան լիքը բաներ ենք արել, ի՞նչ ա ուզում մեզնից։ Ինքը ցելի տուն էր տալիս, ես ասացի ոչ, լիլո, ոչ, չէ, պիտի ուրիշին բաժին ունի, թող իմ տղուն էլ ինձ, իրանք չեն պահել, մեզի խայտառակ արեցի ինձ ու ամուսնուս նոտարի մոտը։ Գիտեք, որքան էլ տարօրինակ հնչի հիմա իմ խոսքը, բայց ես հավատում եմ, որ Տիկին Լիլիթը իր կամքով տունը տվելա տղային։ Գիտեք ինչ, որովհետև եթե զուգահեռները անցկացնում ընկերուհիների խոսքի եւ Գայանեի խոսքի մեջ, ապա առնվազն ինձ իրավունք են վերապահում, որ այո, Տիկինը իր կամքով ա տվել։ Եվս մեկ անգամ եկեք ուղևորվենք դեպի հանրակացարանային այն տարածք, որտեղ կրվախնձոր սենյակն է։ Ինչ էին պատմում հարևանները մեզ։ Որ կայացել, դա վաղուց մեր մոտ էր կողքին ապրել տենց։ Ասենք օգնել ենք տենց բանով, թե չասա գնաց, ես դուրս չեմ շփվել։ Ես ասենք ինքը որ վատանում է, հիվանդանում, ասենք վատանում է, ասենք մենք ենք կողքս կորի ենք անջում, ես ենք անում օգնում ենք, բայց ասենք գնաց շփվելուց ինքը եպա տունը մնում։ Պայտա, որ ասենք իր մոտ բան կա, ինչ որ շեղումներ կա, ինչ կա տենց, Անկախյանից ներվայնանում, Անկախյանից կա ասես լավալի մեկ եք դուք ասես խեց դրել, ինքենա դա դրել է։ Քո ինչ գործ, ասենք դրել են, չեն դրել, դու խես խաղում, խես ամենտեղ գիտես կողում։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ вообще, լավ ունի տենց բանը, որ շվանամ, ու գորգորում, ճճճում, ես ինչ անում։ Ես ամուսնություն ոչ տեսել եմ, ոչ գիտեմ, ոչ էլ խաբար եմ։ Ես ասելով հայան ամուսնացել է։ Ես իմ երեխա չունեցել, ես շատ գիտեմ, ի՞նչ տեսա, բայց ասենք այդ բանով չեմ բանային, տես չգիտեմ, տես ու ասեմ շուտ բանան իմանամ, չէ։ Դուք ձեր ընտանիքը ունեցել եք։ Ինչպես։ Ամուսնացած եղել եք։ Եղել եմ, բայց հիմա ոչ։ Տիկին Լիլի, բայց դուք նաև ասացիք, Գայանեն ավելի ճիշտ խոսքի մեջ ասաց, որ նշել եք, որ ինչ որ մեկը վիլաներ ունի, իրեն չեք ուզում թողնել տունը։ Ֆուտբոլիստը։ Ֆուտբոլիստը։ Ո՞վ է եղել այդ։ Ո՞վ է այդ վիլաներ ունեցողը, ում չեք ուզում ձեր տունը թողնել։ Ֆուտբոլիստին, դա մեր մանկատան Նարինեի հետ է, Նարինեն աշխատում է, հասկացա ու հետ է, լավ, բայց նա ինձ հետ, նա ճիշտ է, լավ աղջիկ է, լավ կին է, լավ մայր է, ինձ հետ մեծացել է, ինձ հետ, բայց տարիներ շատ։ Ֆուտբոլի հետ ինչ կապ ունի։ Այն։ Ֆուտբոլի հետ ինչ կապ ունի Նարինեն։ Որովհետև մենք սկզբից ֆուտբոլ էինք պարապում։ Ահա։ 20-20-25 հարուստ են Նարինեն։ Այո, կանանց հավաքականում ֆուտբոլ էին խաղում։ Հետո որ երկիրը խառնվավ իրա, մենք դուրս եկանք։ Կարող եմ հասկանալ, ինչ որ մեկի հետ պայմանավորվածություն ունեք, որ նա պիտի ձեզ խնամի եւ տունը թողնեք իրեն։ Դա արդեն ես կփնտրեմ, ով ինձ հավատարիմ, կլինի նրան էլ կնանք։ Բայց ինքը ոչ։ Հիմա արդեն հասկանալի է, թե ինչպես
կրկին լուրումունջ շարունակությունը տեղի կունենա այս պատմության, ինչպես օրինապահ մարմինները կարձագանքեն կամ ով ինչ քայլեր կձեռնարկի, դեռ ժամանակը ցույց կտա։ Մենք էլ անպայման կարձագանքենք դրանից հետո։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք, ցտեսություն։